Հոմենենտմենի 46-րդ նավասարդյան խաղերը այս տարի ևս համախմբել էին հայ համայնքի հազարավոր ներկայացուցիչների։ Համայնքային ամենախոշոր ձեռնարկը 46 տարի շարունակ հայկական ինքնության պահպանման, մշակույթն ու մարզական ձեռքբերումները ներկայացնելու յուրահատուկ հարթակ է դարձել։ Թեժ մարզական հանդիպումների ընթացքում Հոմենենտմենի տասնյակ թիմեր պայքարում են միմյանց դեմ։ Պաշտոնական քայլերթից առաջ սկաուտների վերջին փորձերն են ընթանում։ Կալիֆոռնիայի և Նևադայի 14 մասնաճյուղեր շուրջ 1400 սկաուտներ ունեն։ Արևմտյան Ամերիկայի սկաուտների ընդհանուր խմբապետուհի Շարլին Գյոզալյանը 6 տարեկանից սկաուտ է։ Սկաուտական գիտելիքները անչափ կարևոր են, ընդգծում է նա։ Աշխարհի 4 կողմը որտեղ որ գնաս, իմանաս ինչպես սկաուտ, միշտ սկաուտ ես, այսինքն կարող է տարազի մեջ լինես, կարող է տարազի մեջ լինես։ Մեր 12 դավանանքները ամենակարևոր բաներ են։ Այնքան եմ ուրախանում, որ այսքան հայ սերունդ միասին է գալի։ Ամեն տարի անընդհատ միասին այս մեկ իվենթն է նավասարդյանն է, որ մեր լրիվ շրջանին միասին է դերում։ Շուտով աշխարհի բոլոր կողմերից շուրջ 700 սկաուտներ Հայաստանում բանակում են գնալու, նրանց շարքերում է լինելու նաև Թենի Ալավերդյանը։ Ես կարծում եմ, որ սկաուտ լինելը շատ կարևոր բան է, բայց հայկական սկաուտ լինելը շատ ավելի կարևոր է, որ մեր մշակույթը, մեր ազգը, մեր հայրենիքը պաշտպանենք և սովորենք այդ ռամասին։ Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդ Թորգոմ եպիսկոպոս Նոնոյանի, հայ բարերարների և Հոմենենտմենի զարգացման ու առաջընթացին երկար տարիներ իրենց աշխատանքով և նվիրումով նպաստած հայ անհատների և համայնքի հազարավոր ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի ունեցավ փակման հանդիսավոր արարողությունը։ Առաջինը հրաշք խմբի մասնակիցներն են իրենց ծնողների հետ ողջունում հյուրերին։ Հատուկ կարիքներով երեխաների մարզական հաջողությունները Հոմենենտմենում առանձնահատուկ են կարևորում։ Հոմենենտմենը իր նշանապանը բարձրացիր բարձրացուր։ Եվ մեր ավանդական, սովորական, աս մեր մոտեցումը Հոմենենտմենի մեկ ընտանիքն է։ Մեր քովը, եթե գիրեք, մենք եղբայր և քյուրով խոսինք, որով մենք հավասար ենք։ Եվ ժողովրդին հրամցնենք, գարելինից գնենք, որ ժողովուրդը ուրախ մնա։ Եվ գիրեք, այսօր 46 տարի մենք գործենք, ազմագերվենք, և որոշ որագով դուրս կգանք։ Մենք միշտ կհպարտանանք ասելու, որ նավասարդյան մարզախաղերը իրենց երազները սկիզբն է, և ապա երբ որ կտեսնեն, որ հաջողություն կտեսնեն մեր խաղերում մեջը, կսկսին այլ տարբեր մարզանքներով կամ ավելի բարձր դասակարգի մրցումներով մասնակցելու։ Ըլլա համա հայկական խաղերուն կամ Հայաստանի հավաքական խումբեն կներկայանան, այդ ամենը կսկսի հոս նավասարդյան խաղերում։ Թիմերից յուրաքանչյուրը մեծ հպարտությամբ է ներկայացնում իրենց ազգային ավանդույթը, մշակույթը և տասնամյակներ շարունակ հայապահպանության ուղղությամբ իրականացրած աշխատանքները։ Այս տարի նավասարդյան խաղերին մասնակցել են ավելի քան 300 մարզական խմբեր, շուրջ 2000 մարզիկներ։ Հանդիսավոր փակման արարողության ընթացքում ելույթներով հանդես եկան հայ երգի ջերկչուններ, հնչեցին ազգային և հայրենասիրական կատարումներ։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։